Աղդամ Ասկերյան ճանապարհի գործարկումը Արցախի իշխանությունների բանակցության սեղանին է Լաչինը Հայաստանի։ Հայտարարում են քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում։ Ասում են, այս առումով Հայաստանն անում է հնարավորը, սակայն եթե հարցը զուգահեռվում է Աղդամի գործարկման հետ, ապա ԿՊԱԿ-ի ձևակերպմամբ այդ հարցի քննարկումը Լեռնային Ղարաբաղի իշխանությունների դիրույթում է։ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրած կողմ և մենք մեր ստորագրության տերն ենք։ Հետևաբար Հայաստանը շարունակում է պնդել և շարունակելու է պնդել Լաչինի, Միջանցքի երկու ուղղություններով ազատ տեղաշարժի վրա, և այդ առումով մենք աշխատում ենք մեր բոլոր միջազգային գործընկերների հետ։ Պատգամավոր Թովմասյանի համոզմամբ ճիշտ բանակցելու դեպքում կարելի էր միջազգային հանրության համոզել, որ Արցախի ու Ադրբեջանի ժողովուրդների համակեցությունը հարկավոր որ է բացառել։ Հայկական կողմի փաստարկները շատ համոզիչ են։ Գիտեք, ինչպիսի դաժանությամբ են վարվել, օրինակ, կանանց հետ, երբ որ խոշտանգել էին նրանց մարմինները, մարմինների վրա իրենց ջոկատի անուններն էին գրել, փորագրել, այսինքն դրանից ավել ինչ հայկական փաստարկ պիտի բերվի, որ միջազգային հանրությունը հասկանա, որ չեն կարող խաղաղ համագոյակցել այդ երկու ժողովուրդները, և անխուսափելի է, որպիսի ինքնորոշման իրավունքը դառնա ճանաչման առարկա։ Ադրբեջանցիների խոսքին երաշխիքներին հավատալ չի կարելի, ընդդիմադիր խմբակցությունից են հիշեցնում։ Նրանք ստախոս են, որևէ խոսք խոստում չեն հարգում, պայմանավորվածություն կար, գալիս է Կարմիր Խաչի մեքենան, բացվում են երկու ճանապարհները, բայց Լաչինը հիմա դարձյալ փակ է։ Այն պնդումները, որ Ալիևը կիրթ է, կառուցողական է, շահագրգռված է հարցը լուծել, մոլորության կամ մոլորեցնելու ցանկությամբ են պայմանավորված։ Նիկոլ Փաշինյանն իր քաղաքական հայտարարություններով շարունակում է բարդացնել իրավիճակը, վստահ են ընդդիմադիր դաշինքում։ Ասում են, երկրի ղեկավարը համակերպվել է Արցախի կորստի մտքի հետ։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։